Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալությունում։ Այսօր հյուրընկալել ենք Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանին։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի 2023 թվականի ծրագրերից։ Խնդրեմ, պարոն Բադալյան, ինչով է առանձնանալու այս տարին թանգարանի եւ ընդհանուր առմամբ արքելոս թանգարանի համար։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի եւ ընձառած հնարավորության համար։ Այս տարի մենք ունենք տարբեր, շատ կարևոր եւ նաեւ բազմաբովանդակ ծրագրեր։ Նշեմ, հա, հերթականությամբ եւ ժամանակագրությամբ մարտ ամսի վերջին մենք նախատեսում ենք Լուվրի մեր գործընկերների հետ համատեղ, որպեսզի ամենայն հավանականությամբ մարտ ամսի վերջին կլինի կամ գուցե մի քանի օրվա տարբերությամբ, որպեսզի դնենք Էրեբունի թանգարանի նոր ցուցադրության սցենոգրաֆիայի մրցույթը։ Սա չափազանց կարևոր է եւ Ֆրանսիայի կառավարության աջակցությամբ Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանատան, Ֆրանսիայի ժառանգության ազգային ինստիտուտի եւ Լուվրի հին մերձավոր արևելքի դեպարտամենտի աջակցությամբ Էրեբունին ունենալու է բոլորովին նոր ցուցադրություն։ Նախատեսվում է դեկտեմբեր ամսին փակել Էրեբունի թանգարանի ցուցադրությունը, ընդամենը մի փոքրիկ հատվածը բաց պահել այցելուների համար, եւ ապրիլ ամսին մյուս տարի մենք Էրեբունիում կունենանք ժամանակակից հագեցած, նաեւ ինտերակտիվ հատվածներով հագեցած ցուցադրություն։ Ինչով է տարբերվելու այս? Տեսեք, 84 թվականից այն կողմ Էրեբունի թանգարանի ցուցադրությունը գրեթե չի փոխվել եւ ընդհանրապես փոքրիկ փոփոխություններ են իրականացվել։ Իրականում, եթե 84 թվականի համար ցուցադրությունը շատ լավն էր, բայց հիմա ցուցադրությունը շատ-շատ հնացել է եւ մենք պետքա աշխարհին ժամանակին համընթաց քայլենք։ Այս առումով պետք է ասեմ, որ վերջերս Գիշան հիմնադրամի, Ստեփան Գիշան հիմնադրամի աջակցությամբ Էրեբունի թանգարանում բացվեց VR վիրտուալ իրականության փորձառության ուրեմն անկյուն, եւ նաեւ մենք ունենք արդեն վիրտուալ ակնոցներ, ինչը բավական մեծ պահանջարկ է վայելում այցելուների շրջանում։ Այցելուները գալիս են, հակնում են այդ ակնոցները, ուղևորվում են Էրեբունի ամրոց, արգիշտի թագավորին են տեսնում, տաճար են մտնում, ծեսի են մասնակցում, եւ դա վիրտուալ իրականությունում սա նաեւ հավելյալ ֆինանսական միջոցներ է բերում թանգարանին։ Շուտով կարծում եմ մեկ ամսից քաղաքապետարանի տրամադրած դրամաշնորով, ինչը մենք ենք ներկայացրել, մենք ունենանք AR հատված, երբ որ այցելուները պահելով Երևանի ծննդյան վկայականին, այնտեղից արդեն հավելվածով արգիշտի թագավորն է դուրս գալու եւ սկսել պատմել Էրեբունի ծննդյան վկայականի նրա կարևորության մասին եւ վերջում ուրարտերենով արտաբերել Երևանի ծննդյան վկայականի տեսքը։ Հեռախոսների միջոցով։ Այո, հեռախոսների միջոցով։ Իսկ Լուվրի ներդրումը ո՞րն է լինելու այս աշխատանքներում։ Լուվրի ներդրումը այն է, որ տեսեք, ընդհանրապես թանգարանագիտությունը, թանգարանային սցենոգրաֆիան Հայաստանում չի ասի, որ շատ զարգացած է, եւ այս ծրագրի հետ մենք ամառվանից հուլիս ամսից շատ ինտենսիվ աշխատում ենք Լուվրի մեր գործընկերների հետ նոր հայեցակարգի վրա։ Նոր հայեցակարգը մենք ավարտել ենք, թանգարանի նոր հայեցակարգը, ինչին մեծ մասնակցություն են ցուցաբերել Լուվրի մեր գործընկերները։ Մենք ժամերով իրար հետ եւ Երևանում եւ նաեւ Zoom հարթակների միջոցով ունեցել ենք բազմաթիվ քննարկումներ, եղել է շատ արդյունավետ համատեղ աշխատանք, ինչը լինելու է շարունակական, եւ Լուվրը աշխարի ամենաայցելելի թանգարանն է, աշխարի ամենահայտնի թանգարաններից մեկը, եւ նրանց փորձը իհարկե մեզ համար մեծ պատիվա բերում, նրանց խորհուրդները, նրանց մասնագետների ներգրավվածությունը։ Ինքս ապրիլի կեսերին իրենց հրավերով լինելու եմ Ֆրանսիայում, Լուվրում, կրկին քննարկելու ապագա համագործակցության հեռանկարները եւ նաեւ ծանոթություն է լինելու մի շարք ֆրանսական առաջատար արքելոց թանգարանների տնօրենների հետ, ինչը կարծում եմ մեծապես կնպաստի մեր հա թանգարանային մտածելակերպի զարգացմանը, կոնկրետ Էրեբունի
թանգարանի։ Վերջերս Էրեբունիում մենք բացեցինք Երևանի Բիայնական դամբարանի նվիրված ցուցադրություն։ Գիտենք, հա, հայտնի մոլերից մեկի մոտ կա ուրարտական դամբարան, որի մասին քչերը գիտեն, շատ գեղեցիկ հագեցած ցուցադրություն է ստացվել եւ բոլորին հրավիրում ենք, որպեսզի տեսնեն այս ժամանակավոր ցուցադրությունը։ Մենք պատրաստվում ենք հիմա Հենրիկ Իգիցյանի ազգային անվան ազգային գեղագիտական կենտրոնի հետ, գիտեք, այստեղ պատիվ ենք ունեցել մամուլի ասոլիստալ տնորենի հետ, պատրաստվում ենք այդ երեխաների նկարների մի հատվածը նաև ցուցադրել Էրեբունի թանգարանում, կարծում եմ մոտ օրերս արդեն կբացվի, եւ նաեւ այս տարի մի քանի ցուցադրություն ունենք Էրեբունիում, կոնկրետ լինելու է հայ-ֆրանսիական հնագիտական արշավախմբի պեղված կողմից պեղած հնագիտական իրերի ցուցադրությունը, այնուհետև մի շարք թանգարանների հետ համատեղ լինելու է երկանդ սափորների վերաբերյալ ցուցադրություն։ Սա չափազանց կարևոր է, որովհետև երկանդ այդ սափորները իրենք վերաբերում են եւ ուշ-ուրարտական եւ հետ-ուրարտական Երևանդունիների եւ մարական ու ակեմենյան ժամանակաշրջաններին, եւ ինքնա շատ լուրջ հարց է լուծում։ Մենք այս տարի նախատեսում ենք փոխել աշնանը Շենգավիթի ցուցադրությունը, եւ աշխատում ենք հիմա Շենգավիթում նաեւ VR ուրեմն եւս հարթակ ստեղծելու համար Արլուպա ընկերության հետ։ Այս ցուցադրությունների առումով կարծում եմ բավական հագեցած են լինելու։ Մենք այս տարի եւս միանալու ենք եւ եվրոպական ժառանգության օրերին, եւ Հայաստանը միացել է եվրոպական հնագիտության օրերին, որտեղ Էրեբունին իր շատ ակտիվ մասնակցությունն է ցուցաբերում։ Թանգարանի առումով կարող եմ ասել, որ քաղաքապետարանի դրամադրած դրամաշնորով մենք ունենք այսօր շատ հագեցած պահոցներ, կարծում եմ Հայաստանում այն եզակի պահոցներից, որոնք նման պայմաններ ունեն։ Ունեն կարդիականացված գրադարան, ամրոցի լուսավորության շուրջը բոլորը փոխվել է, ոստիկանական պահակակետը վերանորոգվել է, ցուցանակների հատվածներն են տեղադրվել, եւ այս առումով գիտեք, շատ աշխատանք կա իրականացնելու, բայց արդեն կարծում եմ, որ բավական առաջընթաց ունենք ենթակառուցվածքների առումով։ Դուք խոսեցիք Լուվրի հետ համատեղ ծրագրից, որպես թեմայի շարունակություն անդրադառնանք միջազգային համագործակցությանը, եթե կարելի Հերմիտաժի հետ ինչ ծրագիր ունեք անելու։ Այսօր մենք պետք է ասեմ հասել ենք, գիտեք, մի հատ փուլի, որ մենք համագործակցում ենք, կապեր ենք հաստատել Էրմիտաժի, բրիտանական թանգարանի, Լուվրի, Պուշկինի թանգարանի հետ, ինչը իհարկե շատ դժվար աշխատանքի միջոցով է եղել իրականացնել, բայց փառք Աստծո ամեն ինչ լավ է գնում։ Էրմիտաժի հետ մենք ունենք շատ ջերմ հարաբերություններ, Էրմիտաժը եւս աշխարհի առաջատար թանգարաններից մեկն է, եւ մեր համար չափազանց կարեւոր է նաև այստեղ Միխայել Պետրովսկու Էրմիտաժի տնօրենի կերպարը, ով շատ ջերմորեն է վերաբերվում եւ Էրեբունուն եւ Հայաստանին, եւ ես Միխայել Պետրովսկու հրավերով փետրվար ամսին եղա Էրմիտաժում եւ քննարկվեց այնտեղ նաեւ ապագա համագործակցության հեռանկարները։ Այժմ սեղանին է դրված Էրմիտաժի եւ Էրեբունու միջև նոր պայմանագրի տեքստը, որը, այսպես ասեմ, հիմա զուտ իրավաբաններն են նայում, որպեսզի վերջնական տեսքի բերեն, մեր կողմից քաղաքապետանը կհաստատի, իրենց կողմից իրենց համապատասխան գերատեսչությունները, բայց արդեն աշխատանքային փուլը իրականացել է, ինչը նախատեսվում է դրանով ակտիվացնել փոխադարձ համագործակցությունը, Էրեբունի թանգարանում ստեղծել Էրմիտաժի անկյուն, ինչը չափազանց կարևոր ձեռբերում է, պատկերացրեք, Էրմիտաժից մի կարևոր իր կցուցադրվի Էրեբունիում, եւ դա մեծապես կփոխի Էրեբունու ստատուսը։ Մեր այցելուների մեջ շատ մեծ թիվ են կազմում ռուս զբոսաշրջիկները, եւ այս առումով նաեւ իհարկե մեր համար չափազանց կարևոր կլինի նման անկյուն լինելը։ Դրան զուգահեռ Էրմիտաժում կցուցադրվեն Էրեբունուց իրեր, եւ այսինքն ժամանակավոր կտրվեն,
Եվ սա եւս շատ-շատ կարևոր կլինի։ Մենք Էրմիտաժի հետ եւ Artis Futura Fond-ի հետ այս տարի Ռուսաստանում կտակվագրվի Թեյշեբայինի գրքույկը, որի նախաբանը կգրի Միխայել Պետրովսկին։ Էրմիտաժը մեզ է տրամադրելու գրքեր, արդեն մի հատվածը տրամադրել է մեր նոր արդիական ասված գրադարանին, եւ նրանք մեզ կօգնեն մեր ռեստավրատորների, վերականգնողների վերապատրաստման գործում, ինչպես նաեւ այս տարի մայիսի 3-ից Կարմիր Բլուրում սկսվող հնագիտական պեղումներին եւս Էրմիտաժի մեր գործընկերները հայկական արշավախմբի կազմում կմիանան։ Բայց մեր միջազգային համագործակցությունը այսքանով չի սահմանափակվում։ Մայիս ամսին Բրիտանական թանգարանում բացվելու է չափազանց կարևոր մի ցուցադրություն, որտեղ ներկայացվելու են Աքեմենյանից մինչև հելենիստական ժամանակաշրջանի շքեղագույն իրեր։ Եվ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունից Հայաստանի պատմության թանգարանն է ներկայացված լինելու եւ Երևանի պատմահնագիտական արգելոց թանգարանը, եւ մեր արծաթե հեծալով ուրեմն Ռիտոնը, Եղջերագավաթը կցուցադրվի այնտեղ, ինչը մեզ պատիվ է մեզ համար, եւ մեզ պատիվ է, եւ մենք արդեն ապրիլի 1-ին մեկնում ենք Բրիտանական թանգարան, որպեսզի այդ իրերը տարվեն այնտեղ։ Ամենայն հավանականությամբ կլինի հանդիպում Բրիտանական թանգարանի տնօրենի հետ։ Ես ինքս մեր Բրիտանական թանգարանի գործընկերներին խնդրել էի, որպեսզի նրանք հայ ուսանողների համար սեպագրի կուրս անցկացնեն անվճար, որով սիրով տնօրենը եւ իրենց ուրեմն բաժանմունքի ղեկավարները սիրով արձագանքեցին, ստացել ենք դրական պատասխան։ Այժմ աշխատում ենք ֆորմատի վրա։ Գուցե հնարավոր է, մտածում ենք on-line լինի, բայց գուցե հնարավոր է, որ Բրիտանական թանգարանի ուրեմն մեր գործընկերներից շատ հայտնի սեպագրագետներից մեկը ժամանի Հայաստան եւ տեղում on-line կուրս անցկացնի։ Գիտեք, սեպագրագիտությունը մեզ մոտ ամենալավ վիճակում չի Հայաստանում, եւ եթե այսպես գնա, մենք ուղղակի կորցնելու ենք սեպագրագիտությունը եւ մեր ժամանակի հզոր սեպագրագիտական դպրոցը, որ ունեցել ենք, իհարկե, այս սա ունի իր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմից մեկը, կարծում եմ, որ իմ համար ամենաօբյեկտիվ կողմը այն է, որ ժամանակին մեր շատ հայտնի մասնագետներ ուղղակի աշակերտներ չեն թողել, եւ մենք պետք է փորձենք բոլորովին հակառակ ուղղությամբ անենք։ Իտալիայում մենք շատ ջերմ հարաբերություններ ենք հաստատել Իզմեո կենտրոնի հետ, որը Եվրոպայում մերձավոր արևելքի միջերկրածովյան հնագիտության ամենահեղինակավոր ինստիտուտներից մեկն է։ Ինքս հանդիպում եմ ունեցել պրոֆեսոր Անդրիան Ռոսիի հետ Բոլոնիայում, եւ ով Իզմեոյի նախագահն է, եւ մենք ձեռք ենք բերել նախնական պայմանավորվածություն այս տարի Հռոմում լույս կտեսնի Երևանի ուրարտական ժառանգությունը խորագրով հայերեն եւ իտալերեն գեղեցիկ գունազարդումներով էլի գրքույկ, ինչը շատ կարևոր եմ համարում։ Բացի այդ, մենք եւ պրոֆեսոր Ռոսի եւ աշխարհի թիվ 1 ուրարտագետ պրոֆեսոր Միրո Սալվինի հետ ձեռք ենք բերել նախնական պայմանավորվածություն, որպեսզի Միրո Սալվինի ուրարտերեն իտալերեն բառարանը թարգմանվի հայերենով, եւ սա յուրահատուկ դասագիր կլինի մեր հայ ուսանողների համար, որովհետեւ թվում է, թե մեր մոտ ուրարտագիտությունը շատ զարգացման փուլում է, բայց ես պետք է ասեմ, որ այս առումով մենք շատ անելիքներ ունենք ես եւս որպես հնագետ ուրարտագետ, եւ մենք հիմա սերտորեն աշխատում ենք նաեւ Պուշկինի թանգարանի հետ, շատ որպեսի ձեր ժամանակը չսպաղեցնեմ, նախատեսում են եւս շատ կարեւոր իրար հետ համատեղ միջոցառումներ իրականացնել։ Եթե կարելի նաև պեղումներին անդրադառնանք, թե Կարմիր Բլուրի հատվածում, թե Երևանու հատվածում այս տարվա ընթացքում ինչ աշխատանքներ են սպասվում։ Ամենայն հավանականությամբ վաղը, եթե եղանակը թույլ տա, կամ մի քանի օրից, գուցե վաղը չէ մյուս օրը,
Երևանի պատմահնագիտական արքելոս թանգարանը սկսում է պեղումները Ձորաբերդ, Երևանի Ձորաբերդ ամրոցում, քչերը գիտեն, որ մեր մայրաքաղաք Երևանում կա նման ամրոց, որը գտնվում է Բլուր թաղամասում, Արաբկիր վարչական շրջանի տարածքում, Մերգելյան ինստիտուտի հետևի, հա, Բլրին, եւ դա շատ-շատ կարեւոր ստրատեգիական վայր է եղել, որը կապում է Ծիծեռնակաբերդի ամրոցը եւ Կարմիր բերդի ամրոցը Հրազդանի, հա, Հրազդան գետի եւ Հրազդանի կիրճին մոտ տեղակայված Հենրիկ Դանիելյանը, մեր գործընկեր, կգլխավորի արշավախումբը, պեղումները լինելու են խիստ ստուգողական, ընդամենը երևի տենց մեկ շաբաթ կամ 10 օր կտևեն։ Մեր նպատակը հուշարձանի շերտագրությունը եւ ժամանակագրությունը պարզելն է, ասեմ, որ մենք այն քիչ թանգարաններից ենք, որը գիտության կոմիտեի կողմից ունի դրամաշնոր հատուկ ծրագիր եւ պեղումները իրականացվելու են այդ ծրագրի շրջանակներում։ Իսկ մայիսի 3-ից մենք սկսում ենք Կարմիր Բլուրում հայ ավստրիական հնագիտական արշավախմբի կողմից իրականացվող պեղումները, հայկական կողմը կաշխատի այդ քարավանատան տարածքում, որ մենք հայտնաբերել ենք, ավստրիական կողմը ամրոցից հարավ գտնված տարածքում, կարծում եմ, եւս շատ խոստումնալից պեղումներ են լինելու, այնուհետև դեռ մեր ֆրանսիացի գործընկերների հետ պետք է ճշտենք, կարծում եմ, հավանաբար աշնանը մենք իրականացնենք պեղումները Էրեբունիում, եւ պետք է ասեմ, որ բոլոր այս դեպքերում եւ հայկական կողմի բյուջեն հավասար կլինի ֆրանսիական կողմի բյուջեին, եւ նաեւ խոսք Կարմիր Բլուրի հայ-ավստրիական պեղումներին էլ է վերաբերում, եւ ամռանը մենք փոքրիկ պեղումներ կիրականացնենք Փարաքար համայնքում, հիմա համագործակցում ենք համայնքի հետ, եւ այնտեղ կա մի շատ հետաքրքիր հուշարձան օթանավակայանից ոչ շատ հեռու, որտեղ մենք շրջայց ենք կատարել եւ հայտնաբերել ենք տարատեսակ խեցեղեն, ուրարտական, անտիկ շրջանի, կարծես թե միջնադարյան շրջանի եւ նաեւ կառույցների հետքեր։ Մեր համար, եթե այստեղ մենք այս հնավայրը ֆիքսենք եւ դնենք քարտեզի վրա, շատ կարեւոր կլինի, որտեղ Կարմիր Բլուրին շատ-շատ մոտ է գտնվում, ցուտ գիտական առումով մեր համար չափազանց կարեւոր կլինի։ Մենք նախապատրաստում ենք հիմա պայմանագիր Ամերիկայի Բայոլայի համասարանի հետ, մեր գործընկեր Թայթս Քենեդին, ուրեմն եւ հայկական կողմից Էրեբունին կնախաձեռնի աշխատանքներ Շենգավիթում, եւ մեր ամերիկացի գործընկերները պատրաստակամություն են հայտնել Շենգավիթ հնավայրում նաեւ իրականացնել հուշարձանի կոնսերվացմանը միտված աշխատանքներ, որովհետև գիտեք, շատ լավ է պեղել, բայց պահեր կա, որ մենք պետք է կանգ առնենք եւ զբաղվենք հուշարձանի ամրակայմամբ եւ կոնսերվացմամբ։ Ինքս օրինակ ղեկավարելով Ոցաբերդի նման հուշարձանի արշավախումբը ժամանակին 19 թվականի վերջին որոշեցի դադարեցնել պեղումները այնտեղ, եւ հիմա մենք աշխատում ենք մենագրությունը տպելու, հա, 1.5 տարի հետո կարծում եմ կվերջացնենք, որովհետեւ միայն պեղումներով չի այս աշխատանքը իրականացնում, դա շատ-շատ մեծ պատասխանատվություն է։ Էրեբունիում եւս մենք պետքա իրականացնենք նաեւ հուշարձանի կոնսերվացման ամրակայման աշխատանքներ։ Ընդհանուր որքան ցուցանմուշ է պահվում արքելոս թանգարանում։ Արքելոս թանգարանում պահվում է մոտ 15,000 միավոր ցուցանմուշ, 15 միավոր առարկա։ Իսկ համալրումների հետ կապված պեղումներն են հիմնական աղբյուրները։ Համալրումները վերջի տարիներին բավական ակտիվ կերպով են ընթանում։ Այստեղ երկու հարթություն կարող ենք մատնանշել։ Մենք սկսել ենք սերտորեն համագործակցել հնագիտական արշավախմբերի հետ, եւ նաեւ մենք երաշխավորում ենք, որ նրանց պեղած նյութը կվերականգնվի, կկոնսերվացվի, կամրակայվի, բացի այդ պեղող հնագետը կունենա նաեւ միշտ հնարավորություն իր պեղած առարկաները ուսումնասիրելու։ Մյուսը մենք աշխատում ենք արդեն մասնավոր հավաքորդների հետ, տարբեր քաղաքացիների հետ, եւ կարող եմ ասել, որ
Եթե օրինակ 2018 թվականին մենք ունեցանք Երևանին ուներ 34 հնագիտական առարկայի համալրում, երբ ես դարձա տնօրեն 19-ին մենք ունեցանք 314, 20-ին 410, 21-ին, եթե չեմ սխալվում, մոտ 600 եւ 22-ին 400-ից ավել հնագիտական առարկայի համալրում, այս տարի կարծում եմ թիվը շատ կլինի, որովհետեւ արդեն իսկ ունենք բազմաթիվ առարկաներ, որոնք նախապատրաստվում են ֆոնդային հանձնաժողովների ներկայացմանը, եւ կարծում եմ այս տարի մոտ 500-600 առարկա եւս առարկայով եւս կհամալրվի, այսինքն եթե դուք նայեք, բավական մեծ պրոգրեսա։ Շատ լավ, խնդրեմ։ Ես կուզեի ասեք, վերջին 1-2 տարիների ցուցակների արդյունքում որը կամ որոնք են եղել կարևորագույն դտածողները ծրագրերի արդյունքում, ասենք ոչ միայն մշակական իմաստով, այլև շատ կարևոր դիտապանալով։ Տեսեք, եւ Երևանում, եւ Կարմիր Բլուրում ընդհանրապես շատ այսպիսի մի դրամատրություն կա, որ հնագիտության մեջ կարևոր է ոսկի գտնելը, թանկարժեք իրեր գտնելը, եւ այս տենդենսը իհարկե մարդկանց մոտ շատ ընդունելի է, որ կա։ Հնագիտության մեջ շատ կարևոր է տեղեկատվությունը, այսինքն ամենաթանկ մեր գործոններից մեկը այն տեղեկատվությունն է իր կոնտեքստով, որը մենք ունենք։ Կարող է լինել 10-ատ ոսկուց իրեր, բայց իրենք ոչինչ չասեն, եւ կարող է մի հատ խեցու բեկորը լինի ուղղակի անգնահատելի գանձ։ Երևանի ամրոցում պեղումներ իրականացնելուց այսպես շատ շքեղ իրեր գտնելը հավանական է, բայց նաև այստեղ կան որոշ գործոններ, որովհետև ժամանակին, երբ մեզանից մոտ 2700 տարի առաջ Երևանի ամրոցում եղել է երկրաշարժ, Երևանու իրերի մի զգալի մասը տեղափոխվել է Կարմիր Բլուր, Թեյշեբայինի, եւ այս առումով շատ իրեր գտնել Երևանում հավանական է, բայց նաև կարող ենք մենք չգտնել։ Ես շատ կարևորեի այն հանգամանքը, որ Երևանում իրականացվող պեղումները մեծապես սկսեցին նոր լույս սփռել հետ ուրարտական ժամանակաշրջանի վրա։ Սա առանցքային քաղաքական նաև փուլ է մեր համար, Երևանդունիների հայկական թակավորության հիմնադրման առումով, եւ մենք տեսնում ենք, որ կա ժառանգականություն, ֆիքսում են պեղումներ, ֆիքսում են կառույցներ։ Մենք հասկացանք, որ այդ ժամանակ Հայաստանի այս մասը սերտ համագործակցություն ունեցավ Մարաստանի հետ, ինչը նաև Մովսես Խորենացին է ասում իր հայոց պատմություն, այսինքն հնագիտորեն ֆիքսվեց Խորենացու ասվածը։ Կարմիր Բլուրում արդեն կարելի է ասել, որ վերագնահատվեց այն տեսակետը, որ Կարմիր Բլուրը Քրիստոսից առաջ 7-րդ դարի վերջերին, 6-րդ դարի սկզբներին ավերվել է սկյուտների կողմից, այսօր շատ հարցական են դրանք եղել են սկյուտները, թե չէ, եւ Կարմիր Բլուրում մենք ունենք արդեն նաեւ ավելի ուշ շրջանի փուլեր։ Այն մոնումենտալ կառույցը, որը ֆիքսվել է, ինքը եզակի է, եւ մենք բազմաթիվ շնորհավորանքներ ենք ստացել աշխարհի առաջատար հնագետներից եւ ինստիտուտներից։ Վերջերս ես պատիվ ունեցա Ռավենայում կազմակերպված գիտաժողովին ներկայացնելու այդ պեղումների արդյունքները, եւ շատ մեծ գիտական հետաքրքրություն ցուցաբերվեց։ Պեղումների, օրինակ իմ համար որպես հնագետի, շատ կարևոր է այս պարագայում Երևանին ոչ թե շատ շքեղ իրեր գտնել, այլ հասկանալ ինչ որ հարցեր։ Մենք օրինակ չգիտենք, կներեք, թե հասարակ ժողովուրդը ոնց է ապրել, եւ մենք պեղումներ իրականացրեցինք քաղաքային հատվածում, որը իրեր գտնելու առումով այդքան պերսպեկտիվ չի, եւ մենք այնտեղից գտանք ամբողջական թասեր, գտանք ախիկի մի հատված,
գտանք հորեր ոսկորներով եւ հիմա մենք կարող ենք խոսել մեր նախնիների ուտելիքի, կենցաղի մասին։ Այնտեղ ֆիքսվեց աղետ, այսինքն եղել է մի փուլում աղետ, որից հետո վերակառուցումներ են եղել։ Այս մենք խաղողի հատիկ գտնվեց, որը խոսում է էլի ուտելիքի, կենցաղի մասին։ Սրանք հնագիտության մեջ անգնահատելի սկզբնաղբյուրներ են, և այստեղ գիտեք հնագետը պետք է կարողանա խոսեցնել այս ամենի շունչ տալ, որ սրանք խոսեն, որովհետև մենք կարող ենք ֆիքսվել, հա, Մորտիմեր Վիլերը, աշխարհի 20-րդ դարի ամենաճանաչված հնագետներից մեկը, մի իմ ուսանողներին շատ եմ բերում այդ արտահայտությունը, ասում է, որ հնագետը կարող է տակառ գտնել, թվագրել է տակառը, դա լինել շատ կարևոր տակառ, դնել իր զուգահեռները, հա, խոսել է տակառի մասին, բայց չնկատի տակառում ապրող Դիոգենեսին, որը կրում էր այդ ժամանակաշրջանի փիլիսոփայությունը։ Մենք մեր մոտ ուրարտուն և հետ ուրարտուն, հա, մենք պետք է փորձենք նաև նկատենք Դիոգենեսին, ինչը շատ դեպքերում ուղղակի անտեսված է եղել, որովհետև ֆիքսվում ենք մի բանի վրա։ Այս առումով դներեք միայն նյութական նկատիչումը այդ մասին ասացի, թեև ինքովի համոզման, օրինակ Շլիմանի հայտարարությունը Տրոյայի գանձերի վերեց Հոմերոսի, այսպես ասենք, իրականի, այսպես ամբողջ պատկերի հաստատման դեռ 100 տարի առաջ, բայց խնդիրը դա չէ, ես նկատի ունեի սեպագիր արձանագրություններ, որովհետեղ այո, կարող էին արձանագրված մեկ ունեցել այդպիսի, ասենք նոր սեպագիր արձանագրություններ հայտնաբերել եք, նոր հետաքրքիր այդ կարգի արտեֆակտներ։ Կոնկրետ ինձ համար երազանք է սեպագիր հայտնաբերելը, վերջի ժամանակաշրջանում Հայաստանի Հանրապետության տարածքից սեպագիր չի հայտնաբերվել, վերջի սեպագիր արձանագրության բեկորը, Կարասի արձանագրության բեկորը հայտնաբերվել է 2011 թվականին Էրեբունու Հյուսիս-Արևմտյան լանջին իրականացվող պեղումներին, որը ղեկավարում էր պարոն Աշոտ Փիլիպոսյանը, ես ինքս մասնակցել եմ այդ պեղումներին, դա տարողության միավ նշանը, եւ դրանից առաջ հայ-ամերիկյան արշավախմբի կողմից Էրեբունում հայտնաբերվեցին Կարասի էլի բեկորներ, որտեղ տարողության նշաններ, այսինքն թիվը եւ որքան է պարունակում։ Դրանից բացի մենք սեպագիր արձանը, եւ կա Սևանի ավազանից մի կնիկ, որտեղ կարծես թե արևի աստծու մասին, հա, ինչ որ գրություն կա, մենք չու իմ համար եւս երազանք է, ես շատ չեք պատկերացնում, ինչքան ենք սպասում այն օրվան, որ Հայաստանից կրկին սեպագիր հայտնաբերվի, առաջ աստված իմ երազներում շատ եմ տեսնում այդ պահը, հիմա մնում է երազները իրականություն դառնան։ Շնորհակալություն, եւ եթե կարելի է, խնդրեմ մանրամասնեք Կարմիր Բլուրում իրականացվող աշխատանքներին, թե ենթակառուցվածքների առումով, որ այցելուներին նոր տեսքով ներկայանա, թե նաեւ Աղուսի արտադրամասի ստեղծման ծրագիրը։ Կարմիր Բլուրում քաղաքապետարանի ակտիվ քաղաքացի ծրագրով իրականացվեց անցած տարի մի շարք համալիր բարեկարգման ծրագրեր, այժմ Կարմիր Բլուրը ունի նոր ավտոկայանատեղի, լուսավորություն, անվտանգության համակարգ, կամերաներով, սանհանգույցներ, պահակատեղի, դրված են ցուցանակները, շուտով նաև կդրվեն ցուցանակների տեքստերը, որոնցից մի քանիսը նաև մեր գործընկեր Արլուպա ընկերության շնորհիվ նաև QR կոդերի միջոցով այցելուները կկարողանան երաչափ վերակազմությունները տեսնել, եւ Կարմիր Բլուրում աղպամաններն են եւս դրվել, ինչ վերաբերում է Աղուսի ծրագրին, ամենայն հավանականությամբ մենք այս ծրագիրը կունենանք ապրիլ ամսի վերջին երկրորդ փուլը, որովհետև պետք է հիմա նախապատրաստում ենք մրցույթը, մեր ֆրանսիացի գործընկերների հետ ենք աշխատելու, եւ Կարմիր Բլուրում կստեղծվի վերգետնյա Աղուսի արտադրամաս, և պետք է այնտեղ աղյուս արտադրվի, որպեսզի հուշարձանի այսպես վնասված աղյուսի պատերից մեկը
հետագայում վերականգնվի։ Այսօր Կարմիր բլուրում ասեմ, որ շատ հաճախ կարելի է տեսնել ընտանիքների իրենց երեխաներով քայլող այցելուների թիվն է մեծացել։ Մենք այսօր Կարմիր բլուրում ունենք կին էքսկուրսավար։ Ես երբ որ Կարմիր բլուրում աշխատում էի 2015 թվականին, խոսել դրա մասին, որ մենք կարող ենք նման բան ունենանք երևույթ Կարմիր բլուրում, ուղղակի անիրատեսական կլիներ։ Ունենք աշխատողների համար լավ վարչական հագեցած հատված, աշխատողները նորմալ նստում են, նորմալ իրանց աշխատանքն են իրականացնում, նորմալ հյուրերին են ընդունում, և հիմա կրթական ծրագրերն ենք մենք ակտիվացնում, Կարմիր բլուրում նետաձգությունն է ակտիվ, և մեկ կրթական ծրագիր, որը մենք ուզում ենք հենց բազավորել Կարմիր բլուրում, որ անցած տարի իրականացվեցին, կոչվում է ինչպես իրականացնել հնագիտական վերգետնյա հետազոտություններ, այսինքն մենք պատրաստում ենք ինչ-որ իրերի հնագիտական, իրերի կրկնօրինակներ, թափում ենք մի հատվածում, հետո երեխեքի հետ բաժանում ենք քառակուսիների, երեխեքը սկսում են գտնել, վերում ենք սեղանին, տնում ենք, ասում ենք, այս է ուրարտական, այս է անտիկ է, նախշերով, երեխեքը սկսում են դա գծել, հա, և վերցնում են իրենց դա, որտեվ կրկնօրինակներն, այսինքն իրենք սկսում են սիրել այս հուշարձանը։ Շատ, գիտեք, շատ-շատ աշխատելու բան կա, ես ինքս երազում եմ, որ Կարմիր բլուրը ունենա իր թանգարանը, և Կարմիր բլուրից մենք շատ սերտորեն աշխատում ենք նաև ժառանգության բողակի հետ, և իրերը Կարմիր բլուրի մի հատված արդեն Հակոբ Սիմոնյանը հնագետ, որ պեղել էր դամբարանադաշտում, արդեն հանձնվել են թանգարանին, և կարծում եմ այդ իրերը պետքա հենց հանգրվանեն Կարմիր բլուրի նոր թանգարանում։ Եղավ, շնորհակալ եմ, և եթե կարելի է, նաև կխնդրեմ ներկայացնեք այցելությունների հետ կապված վիճակագրություն, ինչ դինամիկա կա։ Այցելուների հետ կապված անցած տարի, օրինակ 2021-ին մենք ունեինք, օրինակ Երևանի թանգարանում մենք ունեինք մոտ 29,000 այցելու, 22-ին 38,000-ից մի փոքր ավել այցելու եղավ, ընդհանուր Շենգավիթը և Կարմիր բլուրը իրար հետ ունենք 44, մոտ 44,000 ունենք այցելու։ Այս տարի այցելուների թիվը ավելանում է, չէի ասի շատ, բայց մոտ, եթե հաշվենք վիճակագրությունը նախորդ տարվա հունվարի հետ, օրինակ հունվարը կրկնապատկված էր, փետրվարը մոտ 450 այցելույով ավել էր, մարտը գրեթե նույն է, ինչ որ ունենք անցած տարվա ժամանակաշրջանում։ Մենք կարծում ենք, որ այս տարի մենք անցնելու ենք Երևանում 40,000-ի նիշը, իսկ մյուս տարի, երբ որ ցուցադրությունը կբացվի, արդեն պետք է խոսենք բոլորովին այլ թվերի մասին։ Մեր նպատակն է մասնաճյուղերում զարգացնել այցելուների թիվը, և այս առումով պետք է շատ-շատ աշխատենք, երևի մենք մոտ ժամանակներս ապրիլ ամսին իրականացնենք մեր տուրիստական կազմակերպությունների համար ինֆոտուր, որտեղ կներկայացնենք մեր փաթեթները, ինչ կրթական ծրագրեր ունենք, ինչ կարող ենք մենք առաջարկել իրենց, և նաև դպրոցների հետ իհարկե շատ ինտենսիվ աշխատանք է իրականացվում։ Մենք անցած տարի ամեն շաբաթ գրեթե 3 դպրոց ենք այցելել և ներկայացրել ենք մեր կրթական ծրագրերը, և Երևանին կարծում եմ, որ անցած տարի և Հայաստանի Հանրապետությունում ամենաշատ կրթական ծրագրեր իրականացրած մշակութային հաստատություններից մեկն է եղել։ Շնորհակալ եմ շատ, մեր հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան ունեք։ Չէ, շնորհակալ եմ շատ այս հնարավորության համար։ Շնորհակալություն, ձեր գործերին հաջողություն, ավարտ եք։